Good morning, dear colleagues and dear viewers. Today at Media Center, today we are hosting the head of the delegation to the After the 2018 snap parliamentary elections, a new power was formed in Armenia. What are your expectations and anticipations from Armenia, EU, SEPA implementation, and in general the development of EU-Armenia bilateral relations development from the current incumbent government? Good morning. Marie-Louise. Thank you very much. Շատ ինտենսիվ շփումներ ենք, շփումների ենք պատրաստում նաև աշխատանքային հակարդակում։ Ես կցանկանայի ձեզ տեղեկացնել, որ ենթահանձն ժողովների մակարդակով հանդիպումներ պիտի տեղի ունենան ՍԵՊԱ-ի ճանապարհներում, շատ շուտով Բրյուսելում, և այս նաև Երևանում։ Հետևաբար, երբ ես դիտարկում եմ մեր միջոցառումների օրացույցը, որը դրված է մեր առջև, և երբ ես նայում եմ հետ տարվա սկզբին, պետք է ասեմ, որ մենք իսկապես հասել ենք այն ուղին, երբ շատ դինամիկ երկխոսություն է տեղի ունենում երկու կողմերի միջև, ինչ է շատ ոգեշնչողը և ինչ է շատ հուսադրողը։ Դուք հղում արեցիք ընտրությունների, որոնք տեղի ունեցան անցյալների, թույլ տվեք կրկնել, որ մենք որպես Եվրամիություն, ինչպես է հստակ արտացոլված է մեր մշտադիտարկողների և դիտորդների պատվիրակության իզերկություն, ինչ Եվրախորհրդարանի կողմից դիտորդական ամենամեծ առաքելություններ և ամենամեծ դիտորդական ջանքներ, մեր տեսակետները շատ հստակ են ընտրությունների վերաբերյալ, որտեղ մենք համարում ենք, որ Հայաստանի այստեղ ունեցած այս ընտրությունները շատ բարձր մակարդակի վրա էին, որ նրանք բավարարում էին միջազգային չափորոշիչներին, և ես կարծում եմ, որ կարելի է ասել, որ դրանք լավագույն ընտրություններն էին, որոնք տեղի ունեցան անկախ Հայաստանում։ Եվ հենց այն փաստը, որ չկար որևէ իրավական ողոք կամ ողոքարկում, որը կողոքարկեր ընտրությունների արդյունքները, և որ ամբողջ գործընթացը շատ սահմում և բախուր անցավ, արդեն ինքնըստինքյան խոսում է արդյունքների մասին, և բացի դրանից երկրները, կարծում եմ, որ Հայաստանը կարող է հպարտ
հասկանալ, որ կարողացավ հասնել շատ բարձր հուսալիության եւ թափանցիկության եւ արդարության իր ընտրությունների։ Իհարկե սա չի նշանակում, որ ընտրությունները կատարյալ էին, որովհետեւ կային որոշակի անկանոնություններ եւ որ դրանք հիշատակվել էին միջազգային զեկույցներում, բայց սա նաեւ ցույց է տալիս, որ աշխատանքը այս ուղղությամբ պետք է շարունակել, եւ որքանով ես կարող եմ հասկանալ կառավարության ծրագրից եւ խորհրդարանի ղեկավարների հայտարարություններից Հայաստանը շատ հստակ մտադրություն ունի արդիականացնել եւ բարելավել իր ընտրական օրենսգիրքը եւ շարունակել աշխատել ընտրական համակարգի վրա եւ թույլ տվեք շեշտադրել, որ մենք որպես Եվրամիություն պատրաստ կլինենք շարունակել մեր աջակցությունը եւ մեր ներգրավվածությունը այս գործընթացում, բայց վստահաբար այս ընտրությունները ուղենշային զարգացում էին Հայաստանի քաղաքական կյանքում, որը չմեծապես գնահատվեց գործընկերների կողմից, այդ թվում նաև Եվրամիության կողմից։ Հիմա մենք Հայաստանում ունենք մի կառավարություն, որը ունի շատ խորհրդարանական աջակցություն, շատ ուժեղ հիմք, եւ մենք ունենք մի կառավարություն, որը վերջերս պատրաստել է եւ ներկայացրել է իր ծրագիրը, եւ այն քննարկվեց ազգային ժողովում։ Այս ծրագիրը մեզ համար հավման ելակետային կետ է քննարկելու, թե ինչպես Եվրամիությունը կարող է սատարել Հայաստանին այս գործընթացի տարբեր բաղադրիչների տարերի իրագործման հարցում։ Մենք համարում ենք, որ սա պետք է լինի մեկ միասնական շրջանակ ՍԵՊԱ-ի իրականացման, կառավարության ծրագրի իրականացման առումով, եւ ես կարող եմ ասել ձեզ, որ միջորդս մենք ունեցել ենք շատ արդյունավետ քննարկումներ կառավարության ներկայացուցիչների հետ տարբեր մակարդակներում, հետազոտելու և գտնելու լավագույն եղանակները, որոնցով մենք կարող ենք սատարել այս շատ կարևոր գործընթացի։ Thank you very much. Thank you, Your Excellency. The incumbent government of Armenia has also submitted the ESEPA implementation roadmap. What is your evaluation of the document submitted by the government? Հաստատուկտը, որը կոչվում է ՍԵՊԱ-ի իրագործման ճանապարհային քարտեզ, ներկայացվել է մեզ Եվրամիությանը անցյալ տարվա վերջին, և այս հաստատուկտը վերլուծության է ենթարկվել համապատասխան ծառայությունների կողմից Բրյուսելի, մասնավորապես Եվրահանձնաժողովի տարբեր ծառայությունների կողմից, և սա շատ համապարփակ և տպավորիչ հաստատուկտ է, այն պարունակում է հարյուրավոր գործնական միջոցառումներ, որոնք ուղղված են ՍԵՊԱ-ի տարբեր հանձնարարությունների իրագործմանը։ Որոշակի ժամանակ պահանջվեց, բայց ես պետք է ձեզ հավաստիացնեմ, որ մենք որպես Եվրամիություն խոստացել ենք մեր մեկնաբանությունները և առաջարկությունները փոխանցել մինչև հունվարի վերջը, և մենք իրականացրել ենք մեր խոստումը հունվարի վերջին օրը։ Եվրամիության ծառայությունների մեկնաբանությունները փոխացվեցին հայկական կողմին, և ես հասկանում եմ, որ մեր հայ գործընկերները մեծ խորապես ներգրավված են քննարկումների մեջ, որոնք վերաբերում են Բրյուսելից ստացված առաջարկությունների և մեկնաբանությունների։ Գիտեմ, որ միջկառավարական, միջգերատեսչական հանձնաժողովի հանդիպումներ է տեղի ունենում, այն հանձնաժողովը, որը պատասխանատու է համապարփակ և լայնված գործընկերության համաձայնագրի իրականացման համար, և մինչև մարտի վերջը կարծում ենք, որ մենք կունենանք համապարփակ և լայնված գործընկերության համաձայնագրի իրագործման ճանապարհային քարտեզը, և մենք ակնկալում ենք, որ այս ճանապարհային քարտեզի վերաբերյալ մենք հաստատում և համաձայնություն և հաստատում կունենանք, նախքան մեր գործընկերության հանձնաժողովի նիստը, ինչը ես կարծում եմ, որ սա շատ խոստումնալից սցենար է, և առնվազն մենք շատ ուրախ ենք, որ այն փոխանակումները
նաև շփումները, որ մենք ունենք մեր հայ գործընկերների հետ, շատ արդյունավետ են, առուցողական են եւ կենտրոնանում են տարբեր գործնական հայերի վրա եւ գործնական միջոցառումների եւ գործողությունների վրա։ Ինչպես գիտեք, մեր նախորդ հայտարարությունից Եվրամիությունը պատրաստում է աջակցության կոնկրետ փաթեթ։ Այս ճանապարհային քարտեզի իրագործման գործընթացի համար եւ մենք շատ բարեկամական մթնոլորտում քննարկում ենք մեր հայաստանյան գործընկերների հետ աջակցության տարբեր ձևաչափերը եւ միջոցառումները, եւ կարող եմ ձեզ հայտնել, որ մենք շատ մոտ ենք համաձայնելուն այսպես կոչված twinning ծրագրերի։ Վերաբերյալ թվինինգները այնպիսի ծրագրեր են, որոնք հիմնված են անհատ անհատպետությունների երկրների ներգրավման վրա, տարբեր հաստատությունների մակարդակով, որոնք սատարում են մեր գործընկեր պետությունների կոնկրետ ոլորտներում։ Նրանք իրենց փորձով են կիսվում, տրամադրում են խորհրդատվություն եւ այլն եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ մենք շատ մոտ ենք արդեն մեկնարկը տալու առնվազն մի քանի թվինինգ ծրագրերի, որպեսզի սատարենք ՍԵՊԱ-ի իրագործմանը։ Եվս մի հարց, որը մենք քննարկում ենք այս պահին, եւ մենք բավականին առաջ ենք գացել այդ քննարկումներում, բարձր մակարդակի խորհրդատուների ներգրավումն է տարբեր եվրամիության անդամներից, ինչը կօգնի Հայաստանին աջակցել իրական այսպես կոչված տարբեր ոլորտային ՍԵՊԱ-ին առաջին տարբեր ոլորտային խնդիրների կարգավորման և ծրագրերի իրականացման գործում։ Ես շատ քաջալերված եմ, շատ գործարար բնույթով մեր շփումներում մենք առաջ ենք գնում, մենք իրական քայլեր ենք անում, և ես լավատես եմ ՍԵՊԱ-ի իրականացման առումով։ Այն իմաստով, որ մենք ունենանք ՍԵՊԱ-ի իրագործման ամբողջական մեխանիզմը ընդամենը մի քանի ամսից, և մենք ունենանք Եվրամիության կողմից տրամադրվող աջակցության մեխանիզմները, և ինչպես արդեն ասացի, մենք ունենք նաև ենթահանձնաժողովներ, որոնք հիմնվել են ՍԵՊԱ-ի ներքո, որոնք ցավ օրակարգերը կան և պլաններ կան և շատ ակտիվ օրակարգեր են։ Հետևաբար ընդհանուր պատկերը լավատեսական է, քաջալերով է, և ես կարող եմ ասել, որ մենք կարող ենք պահպանել մեր համագործակցության այս լավ տեմպը։ Thank you, Mr. Ambassador. And now we will open up the floor for our colleagues for their questions. If you have questions, please take the microphone. Will you please introduce yourselves, which media outlet you are from? H2, Berabet. Mr. Ambassador, after the revolution, the EU expressed its willingness to increase its support to Armenia, and sometime later there was no more information or no news about that. What is the extent of the amounts or which directions is the EU intended to support Armenia in, and what's the increase of the support as compared to what it intended initially? Ամենակարևոր վերջին օրերի ամենակարևոր զարգացումներից մեկը կառավարության իստում տեղի ունեցած քննարկումն էր, որտեղ քննարկվում էր 2018 թվականի տարեկան գործողությունների ծրագիրը, և ես հասկանում եմ, որ հայկական կողմը դրական է գնահատում այս 2019 թվականի գործողությունների ծրագրի բովանդակությունը, ինչը ավելաց ցույց կտնի այն մեծացումը կամ ավելացումը, որ դուք հողում արեցիք, որովհետև այլ ֆինանսական ռեսուրսների աղբյուրներին բացի 2018 թվականի գործողությունների ծրագիրը ցույց է տալիս 20-25% ավելացում մեր ֆինանսական Հայաստանին մեր ֆինանսական հանձնառության ավելացում, և ինչպես դուք հիշում եք, հանձնակատար հանի այցից
Հանձնակատարը Հայաստանում հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ ԵԱԿ-ն ավելացում է լինելու այս տարվա համար։ Եվ այսպես կոչված հովանոցային ֆոնդի շրջանակներում Հայաստանի համար նախատեսված վերջին տարվա ընթացքում անցյալ տարի առաջին անգամ երբևէ այս ծրագրի պատմության ընթացքում հովանոցային ֆոնդից Հայաստանը ստացավ 10 միլիոն եվրո, և սա քաղաքական ազդակ է։ Այն փաստը, որ հովանոցային ֆոնդի անդամ լինելը էլ ավելի կարևոր է, քան այդ ֆոնդից ստացված գումարի չափը, որովհետև այս ֆոնդը քաղաքական միջոց է, որովհետև այն առաջարկվում է այն դեպքում, երբ ճանաչվում է, որ այդ երկիրը առաջընթաց է արձանագրել քաղաքական բարեփոխումների ճանապարհին, և այն փաստը, որ անցյալ տարի Հայաստանը առաջին անգամ շահառու դարձավ այս ֆոնդից, արդեն իսկ ազդակ է Եվրամիության կողմից։ Եթե դուք հիշում եք, և հուսով եմ, որ հիշում եք, հանձնակատար Հանը այստեղ հիշատակեց, որ կլինի ԵԱԿ-ն ավելացում Հայաստանին հովանոցային ֆոնդից ուղղված միջոցներից 2019 թվականի համար, և սա նորից շատ կարևոր քաղաքական ազդակ է, որ Եվրամիությունը մեծապես բարձր է գնահատում ժողովրդավարական և այլ բարեփոխումների առաջընթացը, այդ թվում նաև ընտրությունների ընթացքը Հայաստանում։ Մենք կարծում ենք շատ կառուցողական մթնոլորտում ենք հիմա։ Մենք հիմա մեր հայկահայստանյան գործընկերների հետ քննարկում ենք կոնկրետ ծրագրերի կարիքները, որոնց շրջանակներում նրանք ակնկալում են, որ Եվրամիությունը կնպաստի Հայաստանի զարգացմանը, և այս քննարկումները իսկապես շատ կառուցողական են։ Եվ ես մեծապես հույս ունեմ, որ առաջիկա տարիներին Հայաստանը կկարողանա ավելի շատ օգտվել այն աջակցության դրամատրումից, որը առաջարկում է Եվրամիությունը։ Դուք հիշում եք իմ անցյալի հայտարարությունները, որ հիմա մենք շատ վճռորոշ ժամանակահատվածում ենք, որովհետև Եվրամիությունը սկսել է աշխատել իր նոր բազմամյա աջակցության շրջանակի վրա։ Հետևաբար ձեր հարցը ոչ թե 2019-ին կամ 2020-ին է վերաբերում, այս տարի շատ վճռորոշ է, որովհետև այստեղ կսահմանվեն մեր հանձնառությունների չափերը 2021 թվականից հետո, որովհետև բազմամյա ֆինանսական շրջանակը վերաբերում է առաջիկա 7 տարիներին 2021 թվականից հետո, և եթե Հայաստանը պատշաճ կատարողականի ցույց տնի, եթե Հայաստանը առաջ շարժվի բարեփոխումների ճանապարհին և ցույց տա Եվրամիության ֆինանսական միջոցների պատշաճ և նպատակային օգտագործումը, ապա են կարող է հույս ունենալ, որ կլինի ԵԱԿ-ն ավելացում այս ֆինանսական միջոցների մեջ։ Հիանալի այն ուղերձներ, որը տարբեր մակարդակներով փոխանցվել են մեր հայաստանյան գործընկերներին, այդ թվում նաև հանձնակատար Հանի այս ընթացքում։ Thank you. Will you please introduce yourself, Radio Liberty, Anush Makarchan, Mr. Ambassador. At least the people of Armenia for quite a long time already has been interested in when the visa liberalization will be implemented, and for many times the Armenian party has mentioned or referred to 2020, and it seems that we are almost getting there, and we would like to know what's the news that we can know in this regard. Հիմնական պարամետրերը այն մասին, թե ինչպես մենք կարող ենք, երբ մենք կարող ենք մտնել վիզայի ազատականացման երկխոսության մեջ, չեն փոխվել։ Մենք խոսում ենք պատշաճ ժամանակի մասին, երբ համապատասխան պայմանները բավարարված կլինեն։ Այսինքն, ես կարող եմ ասել, որ մեր հայաստանյան բարեկամները իրականացնում են երկխոսություն Եվրահանձնաժողովի ծառայությունների, ինչպես նաև անդամ պետությունների հետ, առաջընթաց արձանագրելու համար, բայց սա գործընթաց է, որ ունի երկու կողմ, կողմերից մեկը քաղաքական կողմն է, որովհետև ինչպես մենք արդեն հիշատակել ենք նախորդ առիթներում, բացել վիզայի ազատականացման երկխոսությունը քաղաքական որոշում է, երբ վերջնական խոսքը պիտի ասեն անդամ պետությունները, բայց բացի այնից կնայ
նաև գործնական կողմ, որտեղ ներդրված է նաև այնպիսի հարցադրումների հստակեցում, որոնք կապված են վիզայի դյուրացման ռեժիմի իրականացմանը և մարդկանց միջև շփումների տարբեր կողմերը ինչպես են իրականացնում, այսինքն հայաստանցիների այցերը եվրոպական երկրներ ինչպես են դիտարկվում եւ ինչպես են իրականացվում։ Մենք շատ անկեղծ երկխոսություն ենք ունեցել հայկական կողմի հետ եւ եւս մի ռաունդ ունեցանք ապրիլին, երբ մենք քննարկեցինք վիզայի դյուրացման ռեժիմը։ Ռեժիմի իրականացումը հայկական կողմը շատ հստակիտի, թե ինչպիսի մտահոգություններ ունեն Եվրամիության առանձին նախապետությունները եւ ես կարծում եմ, որ մեր հայաստանյան գործընկերները հասկանում են այս մտահոգություններին արձագանքելու անհրաժեշտությունը։ Հետևաբար ես չեմ կարող ձեզ կոնկրետ ժամկետ ասել կամ կոնկրետ ամսաթիվ ասել, ես կարող եմ ձեզ ասել, որ սա մի այնպիսի պատասխան է, որ կրկնվել է նաև հանձնակատար հանի այցի ընթացքում, Երևան կատարած այցի ընթացքում, որ Եվրահանձնաժողովը և հանձնակատար հանը և արտաքին ծառայությունը և Մոգերինի բարձր հավերգածուցիչը դրական են տրամադրված վիզայի ազատագրման երկխոսության մեկնարկի կապակցությամբ, բայց ինչպես մենք գիտենք, մենք ուղղորդվում ենք քաղաքական հայտարարությամբ, որը նաև արտացոլված է համապարփակելով լայնված գործընկերության համաձայնագրում, որ վիզայի ազատագրման երկխոսությունը հնարավոր է, եթե լավ կառավարվող և անվտանգ շարժունության ապահովման երաշխիքներ և մեխանիզմներ կան։ Եկեք լավատես լինենք, որ այս պայմանները կբավարարեն և այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ այս շփումները, որոնք հայկական կողմը իրականացնում է, օգտակար են մեզ առաջ տանելու դեպի այս որոշումը։ Thank you. Do we have other questions? Will you please introduce yourself? Mr. Ambassador, since the judicial system of Armenia has constantly been in the center of EU's attention, would you please give your evaluation of the changes and reforms in the judicial system, especially after the new government took office? Because after eavesdropping, they continue to say that the telephone justice and judiciary is still in place. And do you think there are political prisoners in Armenia? Well, because you know that the second president is imprisoned and his legal counselors and also some other experts also say that he is a political prisoner and he is going to submit his third file to the European Court of Human Rights with a status as a political prisoner. Եվրամիությունը հեղափոխ Հայաստանի տեղի ունեցած հեղափոխական փոփոխություններից հետո մուտք է գործել շատ համապարփակ երկխոսությամբ ու արդարադատության ոլորտի բարեփոխումների կապակցությամբ։ Կարող եք հիշել, որ մենք սկսեցինք այսպես կոչված քաղաքականության երկխոսություն արդարադատության ոլորտի բացակայելը և մենք մշտական շփումներ ունենք արդարադատության նախարարության հետ և բոլոր պատկանմարտիկների հետ, որպեսզի առաջարկենք այս ուղղությամբ, մենք սեղմում դերել ենք հաջողության մեր առաջարկը։ Մենք հասկանում ենք, որ գործընթացը, որը ուղղված է բարեփոխումների նախապատրաստման դեռևս շարունակական փոփոխում է, և մենք կարծում ենք, որ սա խիստ էական է Հայաստանի համար։ Ես չեմ ուզում հիմա խոսել, թե ինչը կարելի է համարել ամենաֆունդամենտալ կողմը արդարադատության ոլորտի բարեփոխումների, բայց մենք դրա շատ լուրջ օրեր ենք վերաբերում, որովհետև կառավարությունը ասել է, որ արդարադատության ոլորտի բարեփոխումը բացարձակ առաջնահերթություններից մեկն է, բազմաթիվ դրական միտումներ և զարգացումներ տեղի ունեցել, և ես կարծում եմ, որ արդարադատական համակարգի անկախության գնահատումը, հատկապես գործադիր իշխանությունից անկախությունը ցանգնահատման առումով Հայաստանը ունի շատ տարբերվող իրավիճակ
թարմ, եթե համեմատելու լինենք մինչև ապրիլ կամ մայիս փոփոխություններից առաջ ընկած ժամանակահատվածին։ Իհարկե չի նշանակում, որ երբեմն քննադատությունները արժանի չեն, և երբեմն նրանք ունենք պետք է իսկապես լրջորեն վերաբերվել քննադատությանը, բայց սա շատ լուրջ հարցն է, որը կառավարությունը ստացել է, սա շատ կարևոր է։ Եվ վերջին հղումը, որը անհրաժեշտ է քննարկել պատերազմական համակարգի համար, իհարկե վստահության և կողմնակցության հակարտակն է, որը ունեն քաղաքացիները, որովհետև նրանք են վերջնական դատավորները, այսպես ասած, առայն թե արդյոք բարեփոխումները արդյունք տալիս են, թե ոչ, Հայաստանը սկսել է շատ ցածր մակարդակից հանրային վստահության իր ադատաիրավական համակարգի արդյունավետության և անկախության նկատմամբ, և ես հիմա չեմ ուզում հիշատակել այն թվերը, որոնք մենք ստացել էինք մեր հետազոտության և հարցման արդյունքում, որը Եվրամիությունն էր ստացել Եվրամիության կողմից իրականացվող անկախ հետազոտության արդյունքում նախքան հեղափոխությունը։ Դրա արդյունքներով Հայաստանը շատ ցածր էր համեմատած այլ եվրոպական երկրների հետ արդարադատության համակարգի նկատմամբ հանրային վստահության մակարդակով։ Հետևաբար կարծում եմ, որ դրա արդյունքը կաշխատի բարձրագույն մարտահրավերներ ունեի, բայց կարծում եմ, որ կառավարության ստառությունը շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է առանձին դեպքերին, ինչպես դուք գիտեք, մենք երբեք առանձին դեպքերի վերաբերյալ մտահոգություններով հանդես չենք գալիս, բայց մենք հավատում ենք, որ հայերը գիտեն, որ իրենք ավելի ընդլայնված եվրոպական արդարադատության շրջանակի մի մասն եք, և այո, դուք հիշատակեցիք այն հավանականությունը, որ ցանկացած ոք Հայաստանում կարող է դատարանի որոշումը վիճարկել Ստրասբուրգում, և ես կարծում եմ, որ կան մի քանի կարևոր վճիռներ հիմնականում Ստրասբուրգում կայացված, որոնք վերաբերում են քաղաքական իրավունքներին, քաղաքական ազատություններին, և ես նորից չեմ ուզում հետ գնալ դեպի այս վճիռների որոշումները, բայց մեզ համար դրանք հղմանք են, մասնավորապես հոդված 14-ը կոնվենցիայի 14-րդ հոդվածը։ Մենք գիտենք անցյալից այնպիսի դեպքեր, երբ այս հոդվածը խախտվել է, և մենք առաջ ենք շարժվում այն ենթադրությամբ, որ այս նոր Հայաստանում պետք է լինի թափանցիկություն կապված դատարանների աշխատանքի հետ, և որ հայերը շատ լավ իրազեկ են, որ իրենք կարող են մշտապես վիճարկել այս որոշումները Ստրասբուրգում։ Այսպիսով մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք պետք է վստահենք Հայաստանի դատական համակարգին, որ նրանք հետևելու են հայաստանյան, բայց նաև եվրոպական արդարադատության չափանիշներին և չափորոշիչներին։ Mr. Ambassador, just another addition to the question about justice. The civil society is proposing and is demanding to apply transitional justice in Armenia. What is your view on this? As I said, անցած մի քանի առիթներով դա մի բան է, ինչ որ հայերը միայն իրենք պիտի որոշեն, արդյոք դա իրենք դրա անհրաժեշտությունն են, որ չափ, և ինչպես պիտի արդարադատության բաղադրիչները իրացվեն։ Այլ երկրների փորձառությունը ցույց է տալիս, որ դրսից միջամտությունը շատ զգայուն քննարկումներում, ինչպես օրինակ այս թեմայի շուրջը, այնքան էլ օգտակար չէ տարբեր պատճառներով, և դա հենց այն ուղին է, որով հետևում է Եվրամիությունը որպես քաղաքական կից։ Եվրամիությունը ընդհանուր առմամբ ամենամեծ սատարողն է և աջակիցն է ֆինանսական և կարողությունների զարգացման աջակցության իմաստով ուղղված այն երկրներին, որոնք ունեցել են անցումային արդարադատության գործընթացներ, և այս երկրները գտնվում են աշխարհի տարբեր մասերում։ Մենք ունենք որոշ փորձառություն նաև հարևանության երկրներից,
եւ երբեմն մենք կարող ենք առաջարկել վերլուծել այս փորձը, տեսնել որոնք են դրական եւ բացասական կողմերը, որովհետեւ երբեք չի կարելի ունենալ իդեալական պատմություն, բայց ամեն երկիր առանձին է իր յուրահատկությամբ։ Երբեմն եթե մենք մտածում ենք, որ ինչ որ մի երկրում արդարադատության ածմային արդարադատությունը լավ է աշխատել արևմտյան Բալկաններում, դա չի նշանակում, որ այդ նույն տարերը պիտի այստեղ լավ աշխատեն։ Սա ոչ միայն քաղաքական դեսակատմասն է, բայց նաև ընդհանուր հասարակության եւ քաղաքասարակության քննարկման հարցն է։ Եվ եթե կա որևէ խնդրանք ուղղված եվրամիությանը, սա որևէ ուղղությամբ, ապա մենք պատրաստ ենք կառուցողական դիտել, բայց մենք չենք ներգրավել որևէ քաղաքական քննարկման մեջ Հայաստանը, այն ինչպես կամ որչափ պիտի ածմային արդարադատության տարրերը ներգրավված լինեն եւ իրացված լինեն։ Մենք ասում ենք նաեւ, ինչը բխում է մեր անցյալում հավաստասերությունը, պես որ ածմային արդարադատությունը լավագույնս է աշխատում եւ այն դիտարկվում է որպես ընդհանուր արդարադատության բարեփոխման մի տարր։ Հետևաբար մտածելով ապագայի մասին, ապագայի միտված հայացքը պետք է լինի հիմնական ուղղորդող սկզբունքը, անգամ այն ժամանակ, եթե խոսում ենք ածմային արդարադատության մասին։ Thank you very much. Are there any more questions from our colleagues? Will you please hand the microphone over? Խոսելու ընթացքում միկրոֆոնը մի շարժեք էլի։ Նայրապատելյան Արմեն. Mr. Ambassador, approximately a month and a half ago, the European Commission made a statement that according to which the countries of the Eastern Partnership will be given new financial support. Specifically, it was stated that Armenia will receive approximately $700 million. I would like to understand the concepts and the conceptual framework. How will the programs be selected? In which areas will these funds be allocated for, and what's the time frame for this support? Thank you. Շնորհակալություն. I think that I have already explained one of the. Կարծում եմ, ես արդեն իմ հարցազրույցներից մեկում արդեն բացատրել եմ, որ TNT կոչվող այս նախաձեռնությունը ինչպես է աշխատելու։ Սա կարևոր նախաձեռնություն է, որովհետև այն մեծ է իր ծավալներով եւ այն մոտավորապես 13 միլիարդ եվրոյի չափի է, այն համակողմ պարփակ եւ համակողմանի եւ այն առաջին միտված հայացքունի, որովհետեւ մենք խոսում ենք 2020 թվականի միջև եւ այն համապարփակ է, որովհետեւ այստեղ ներառված են միացվածությունների եւ կապակցվածության տարբեր տարեր, հիմնականում ճանապարհներ, նավահանգիստներ, երկաթուղի եւ տրանսպորտային այլ կենտրոններ։ Տարբեր բաներ կան, որոնք ես կցանկանայի, որ դուք հաշվի առնեիք, որ այն թվերը, որոնք տրվել են, հիմնված են նախնական գնահատման վրա։ Մենք դա անվանել ենք պայմանական, այսինքն սա դեռևս վերջնական չէ, եւ այն թվերը, որով մենք այդտեղ հիշատակել ենք, գնահատված էին ծրագրերի հասունության վրա, ինչը նշանակում է, որ այն, ինչ որ այդտեղ դրված է, բավականին հասուն ծրագիր է Եվրամիության կողմից գնահատման։ Սա դեռ ոչ միայն Եվրամիության կողմից, այլ նաև միջազգային այլ ֆինանսական հաստատությունների կողմից գնահատվում, որպեսզի նրանք ացրանով կողնորոշվեին եւ սկսեին գումարները հատկացնել։ Մենք հիմա քննարկումների մեջ ենք մեր հայաստանյան գործընկերների հետ, որովհետեւ հնարավոր է, որ ունեն նոր ծրագրեր, նոր գաղափարներ, օրինակ Հայաստանի կողմից, ինչպես եւ այլ երկրների կողմից, որոնք այս շրջանակի մասն են կազմում, եւ այս գործընթացի ընթացքում կլինեն վստահաբար հնարավորություն նոր ծրագրերի համար, նոր գաղափարների համար։ Այսպիսով սա փակված գիրք չէ։ Խնդրում եմ, որ սրան շատ լուրջ վերաբերվեք, որովհետև մենք
ստացել նոր կոնկրետ գաղափարների համար, որոնք բավականին հասուն կլինեն, որպեսզի կարողանանք մտածել արդեն ֆինանսական մտածումների մասին։ Հիմա ինչ վերաբերում է ֆինանսական կողմին, ինչպես դուք գիտեք, հիմնական գաղափարը բլենդինգն է, այսինքն միախառնումն է։ Միախառնում ասելով մենք նկատելու ենք հետևյալը, որ Եվրամիությունը տալիս է դրամաշնոր, ինչը կարող է նաև օգտագործվել այլ միջոցների հետ եւ ուժեղացնել այլ գործողությունները։ Ինչն է հետաքրքիր այս TNT-ի հետ կապված, որ այն կլինի նոր ֆինանսական գործիքի մի մասը, որը կոչվում է արտաքին ներդրումային ծրագիր։ Եվ մինչև օրս մեր համատեղ ֆինանսավորման նախագծերը հիմնված են եղել համատեղ ջանքերի վրա Եվրամիության կողմից, որը տալիս է դրամաշնորներ, եւ միջազգային ֆինանսական այլ հաստատությունների կողմից ֆինանսական միջոցների, այսինքն միջազգային բանկերի կողմից տրվող միջոցների վրա։ Հիմա եվրոպական արտաքին ներդրումային ծրագրի շրջանակներում մենք հիմա խոսում ենք նաեւ մասնավոր ներդրողների, մասնավոր հատվածից եկող գումարների մասին, այսինքն սա նոր բան է, ինչը նշանակում է արտաքին, կոչվում է արտաքին ներդրումային ծրագիր, եւ Հայաստանը նույնպես այս հարթակի մի մասն է, արտաքին ներդրումային ծրագրի մի մասն է։ Այս իսկ պատճառով ես հավատում եմ, որ մենք պետք է պրագմատիկ տեսանկյունից առաջանալ, եւ ինչպես գիտեք նախորդ հայտարարություններից, ծրագրերից մի քանիսը, որոնք հատկորոշվել էին Հայաստանի համար TNT-ի շրջանակներում իրագործվելու, արդեն առաջ են շարժվում, եւ օրինակ Եվրամիությունը արդեն ավելի քան 10 միլիոն եվրոյի դրամաշնոր է ամրագրել Մեղրի սահմանակետի արդիականացման համար, եւ եթե այստեղ համադրվի միջազգային բանկից վերցված վարկային միջոցը, ապա կարելի է մեծ ներդրումային ծրագրի մեկնարկ համարել սա։ Նաեւ Հյուսիս հարավի հետ կապված որոշ բաղադրիչներ, որտեղ եվրոպական գումարները արդեն ներդրված են, եւ օրինակ Լանջի Գյումրի հատվածի շինարարության համար մեր տված դրամաշնորը արդեն կա, եւ համանաբար դուք նկատել եք, որ հայկական եւ եվրոպական դրոշները դեպի Գյումրի գնալու ճանապարհի շինարարության հատվածում կան, եւ սա արդեն այս TNT-ի գումարներից է, եւ որպեսզի ձեզ ավելի շատ մանրամասներով ցուցադրեմ, մենք 6 խոշոր ծրագրեր ունենք, որոնք հատկորոշվել են TNT-ի ծրագրի շրջանակներ, եւ դրանք դեռևս պայմանական են, չեն հաստատվել, նրանցից 3-ը որոշ իմաստով եւ որոշ չափով արդեն իրականացվել են, 3-ը պոտենցիալ ծրագրեր են, բայց արդեն հաստատված են, եւ մենք կփորձենք հայկական կողմի ակնկալիքները շարունակել ուսումնասիրել, որովհետև կարող եմ ձեզ ասել, որ Եվրամիության կողմից շատ լուրջ բաց տրամադրվածություն կա կոնկրետ ծրագրերը եւ դրանց մշակման հասունությունը քննարկելու։ Thank you. Are there any more questions? Use the microphone, please. Tertayem, Pepsime Hovanisyan. Mr. Spitalski, at the beginning of March, Nikol Pashinyan will have a visit to Brussels. What are the priority issues that will be discussed with him from this visit? Which are they? And the second question, the EU is extending and increasing its support to Armenia, and I remember that after the change of the power, you expressed the comprehension that the 110 million euros was kept in the ref, it was frozen, and no projects were implemented to absorb this money. Have you outlived these apprehensions now? Ես կարծում եմ, որ ամենաբարձր մակարդակի քննարկումները երազանց հնարավորություն են նախ ընդգծելու եւ ուղեցրելու մեր առաջին հարցը։ Մեր համագործակցության շրջանում, ինչպես արդեն ասացի, վերջին ամսների ընթացքում մենք անցել ենք նոր մակարդակի եւ համագործակցության եւ վարչապետը Եվրամիության առաջնորդների եւ ղեկավարների հետ քննարկելու է տարբեր ակնկալիքները եւ կարիքները, որոնք ունի Հայաստանը խորհրդարանական ընտրություններից հետո։ Հետևաբար մենք անհամբերությամբ սպասում ենք արդյունավետ բարեկամական երկխոսության։
Ինչ վերաբերում է այն գումարներին, որոնք դեռևս չեն ակտիվացվել, չեն գործարկվել, մենք շատ ինտենսիվ, նույնիսկ ամենօրյա մակարդակի քննարկումներ ենք ունենում Հայաստանի տարբեր գործընկերների հետ, առանց ինչպես կարող ենք ակտիվացնել գումարները։ Ես կարող եմ ձեզ որպես օրինակ ցույց տալ, որ բազմամիլիոնանոց ծրագրեր կան, օրինակ Երևանում, և դրանք կանգ են առել կամ դրանք ձգձգվել են նախկինում Երևանի քաղաքապետի ընտրություններից առաջ, և ես կարծում եմ, որ հիմա մենք շատ արագ արձագանքող հաղորդակից ունենք Երևանի քաղաքապետարանում, առայն թե ինչպես կարող ենք առաջ մղել այս ծրագրերը, նաև այլ հարցեր, որովհետեղ մենք պարզապես քննարկում ենք Հայաստանյան կողմի հետ, քանի որ դեռևս կան գումարներ, որոնք հատկացվել են, և ինչպես մենք արդեն մեր լեզվատեր տերմինաբանությամբ ասում ենք, արդեն հատկացվել և տրվել են գումարներին, որոնք կարող են և պետք է օգտագործվեն։ Հետևաբար, առանց ձեզ համար շատ մանրամասներ բացելու, ես կարող եմ ձեզ ասել, որ մենք քննարկում ենք այս հարցը, և երբեմն խնդիրները բավականին բարդ են, իրենց բնույթով պետք է ընդունեմ դա, այո, որ դրանք հիմնված չեն, ոչ թե դրանք հիմնված են քաղաքական կամքի բացակայության վրա, այլ պարզապես գործնական խնդիրների ինքնահոսի պատճառով, բայց ես հուսով եմ, որ մենք նաև կկարողանանք առաջ շարժվել։ Այստեղ մենք խոսում ենք խոշոր ծրագրերի մասին, օրինակ ծրագրերի, որոնք հիմնված են համատեղ կամ տարբեր միջոցներից ֆինանսավորման համար, և կան ծրագրեր, որոնցով մենք արդեն գումարներ ենք տրամադրել, բայց մեր տեսանկյունից դրանք շատ դանդաղ են իրականացվում։ Ինչ վերաբերում է դրամաշնորհներին և բյուջետային աջակցությանը, ապա մենք հայաստանյան կողմի հետ շատ խորը համակողմանի գնահատում ենք իրականացրել դեռևս չիրականացված հանձնառությունների, և ես ստորագրել եմ նամակ խնդրանքով, որպեսզի որոշակի ուղենիշներ, հնանիշներ և ժամկետներ վերանայվեն, ինչը հնարավորություն կտա Հայաստանին օգտվել արդեն հատկացված գումարներից, և նորից մի քանի գումարների մասին է խոսքը, մի քանի նախագծերի և ծրագրերի մասին է խոսքը։ Ես շատ սատարող եմ, մենք ստացել ենք այս խնդրանքը Հայաստանի կառավարությունից, և մենք սատարում ենք դրանց։ Ես չեմ կարող երաշխավորել, որ մեր գործընկերները Բրյուսելում պետք է հետևեն բոլոր առաջարկությունների, որոնցով մենք ենք հանդես գալիս հայաստանյան կողմի խնդրանքի կամ հայտի ու դիմումի հիմա վրա, բայց մենք արձագանքում ենք դրականորեն հայաստանյան կողմի խնդրանքներին, հետաձգելու որոշակի հանձնառություններ, որպեսզի պարզապես այս գումարները չկորուսվեն, որովհետև այս գումարները արդեն հատկացվել են, ամրագրվել են, որտեղ գիտեք, որ բյուջետային աջակցությունը հենց այսպես է աշխատում, որ եթե դուք անցնում եք ժամանակը այդ ուղենիշը իրականացնելու համար, այդ գումարը այլևս չի հատկացվում, այն հետեկանչվում և չեք կարող այն այլևս օգտագործել։ Այսինքն մենք ամեն ինչ մեր համագործակցությունը շրջանակներում այս նոր ոգով ենք իրականացնում, որպեսզի Հայաստանը կարողանա օգտվել այս ժամկետանց այսպես կոչված գումարներից։ Do we have any more questions? If not, then just another question from me. After the Velvet Revolution, what is your evaluation of anti-corruption fight, and how does the EU see the continuity of its support in Armenia's struggle against corruption? Եթե դուք հիշում եք, ես միշտ կրկնել եմ, որ պայքարը կոռուպցիայի դեմ շատ կարևոր է ժողովրդավարության համար, տնտեսության համար, արդարադատության համար, և նաև հայաստանյան հասարակության տարբեր կողմերի իրականաց գործառությունների և արդյունավետության համար, և որ սա համապարտակ պետք լինի։ Ինչպես հիշում եք, ոչ միայն հայաստանյան քաղաքացիները, այլ նաև հայաստանի գործընկերները
ինչպես օրինակ եվրոպիությունը ավելի շատ եկել են որպես մակա անհրաժեշտ քաղաքական կամք, ինչը շատ կարևոր է, որովհետև ամեն ինչ սկսվում է քաղաքական կամքով։ Եթե չլինի քաղաքական կամքը, որը վերևից է գալիս, ապա հնարավոր չէ շրջադարձ արցանել կոռուպցիայի դեմ պայքարում, բայց քաղաքական կամքը լինելով պարտադիր դեռևս բավարար չէ, այսինքն պետք են այլ կանոններ, այլ տարրեր, որոնք են դրանք, ինստիտուտները, հաստատությունները, օրենքները և հանրային մշակույթը կամ միջավայրը, այսինքն հաստատությունների առումով մենք տեսնում ենք, որ նոր կառավարությունը ցանկանում է ստեղծել նոր անկախ հակակոռուպցիոն գերատեսչություն հանձնաժողով, որը կունենա ունիվերսալ լիազորություններ, եթե մեզ դիմեն, որպեսզի աջակցություն տրամադրենք, տարբեր տեսակի աջակցություն, դա կարող է լինել թմինինգի ծրագիր, դա կարող է լինել տեխնիկական խորհրդատվություն կամ ցանկացած այլ տիպի աջակցություն, մենք կառուցողական ենք տրամադրված, մենք պատրաստ կլինենք օգնել, վստահաբար։ Երկրորդ, Հայաստանի անհրաժեշտ են նոր օրենքներ, և եթե դուք նայեք կառավարության ծրագիրը, արդեն որոշակի օրենսդրական նախաձեռնություններ այնտեղ ամրագրված են տարբեր բնույթի։ Չեմ ուզում հիմա մեջբերումներ անել, որովհետև կստացվի, որ ես ձեզանից լավ գիտեմ ձեր կառավարության ծրագիրը, բայց կան շատ հստակ հղումներ, շատ կոնկրետ օրենսդրական նախաձեռնությունը, ինչը լավ նշան է, և ես կարծում եմ, որ Հայաստանին անհրաժեշտ է նոր օրենքներ կոռուպցիայի դեմ պայքարում, և ի վերջո Հայաստանին անհրաժեշտ է, որպեսզի լինի հանրային աջակցություն, այսինքն հանրային անհանգուր շոգականություն կոռուպցիայի նկատմամբ, ինչպես եք հասնում սրան, տարբեր ձևեր կան դրա համար, կան հանրային արշավներ, այլ գործողություններ, և նորից եթե մեզ դիմեն որպես Եվրամիություն օգնելու, այո, մենք պատրաստ ենք օգնել, մեզ նախաձեռնությունը պետք է մշտապես լինի հայկական կողմին, բայց մենք շատ կարուցողական ենք և շատ կարուցողական ենք տրամադրված։ Հակված ենք սատարել, և եթե ինձ հարցնեք, ապա ես կարծում եմ, որ մենք արդեն բավականին լուրջ առաջընթացը տեսել, բայց եկեք իլյուզիաներ չունենանք, բացի այդ, եթե մենք մեր շուրջ մենք նայում և նաև նաև մենք Եվրամիության փորձառությունը, ապա տեսնում ենք այլ երկրներից, ապա տեսնում ենք, որ սա շատ երկարաժամկետ և այդպես էլ չավարտվող պայքար է, այսինքն մի հանգստաց պարկեք ձեր դափնու տերևների վրա, հանգստացեք և այլեք, որտեղ ճանապարհը շատ երկար է։ Mr. Ambassador, if there are no more questions on the part of our colleagues, oh, there is another one, please. Derchin Hart. I can't hear her. Yeah. EU-Armenia relations are also part of the Armenia's, also depend on Armenia's foreign policy. So can you please share your impressions and your opinion about the recent developments on Nagorno-Karabakh, specifically after the meeting of OSCE Minsk Group co-chairs? Can we consider that the delay of this joint statement is a signal about the success or failure of the process? Armenia was visited not so long ago by the European Union. Հետևյալն է, որ մեր քաղաքականության հիմքը Մինսկի խմբի համանախագահների գործողության սատարումն է, նրանք վերջերս այցելություն կատարեցին Ղազախստան, մենք մեր լիարժեք օժանդակություն ենք տրամադրում նրանց աշխատանքին, որովհետև նա դա հեշտ աշխատանք չէ, մենք գիտենք մարդահրավերները, կան մի քանի դրական դաժեր,
այս հարցի վերաբերյալ տարբերությունով, նախև առաջ դա հենց իրավիճակն է, որովհետև անցյալ ամիսների ընթացքում մենք ախտանալիս է եղել աննախադեպ ցածր մակարդակի պատահարների, հավանաբար այսպիսի բան չի եղել հակամարտության ողջ պատմության ընթացքում, մենք տեսանք ռազմական գործողությունների եւ նաեւ Եվ նաև հրադադարի ռեժիմի խախտումների շատ ցածր մակարդակ, բայց իհարկե սրանք վիճակագրական դեպքեր, բացի դրանից մենք տեսանք նաև բավականին լավ արձագանքներ երկու երկրների ղեկավարների և ատմոսֆերաների հանդիպումների արդյունքում, ինչը մշտապես քաջալերով է, և այս մեկնաբանությունների հիման վրա, որոնցով հանդես եկան նաև հենց հաղորդակցվողների հայտարարությունները, մենք տեսանք, որ սրանք կարևոր գործողություններն առաջացի համար, բայց իհարկե գործընթացը շատ դժվար է, երբեմն շատ փխրուն, և ինչ մենք կարող ենք անել, որպես արտաքին գործընկերներ, հետևյալն է, որ մենք վստահենք Մինսկի խմբի համանախագահների ջանքերին և նրանց գործողություններին, և դա հենց այն է, ինչ որ մենք արում ենք, որպես Եվրոպայի ընդհանուր ժամանակ մենք քննարկում ենք. Մինսկի խմբի համանախագահների հետ մեր հավանական ներդրումը կամ մասնակցությունը, եթե զարգացումները դիտվածին են դեպի դրական ելք, և որպես Եվրամիություն դու գիտեք, որ մենք սատարում ենք այսպես կոչված EPNK ծրագիրը, շփումներ հակասարակության ներկայացուցիչների միջև երկու երկրներում և Լեռնային Ղարաբաղում, մենք սատարում ենք գործնական միջոցառումների, և մենք վճռել ենք, մենք ունենք վճռականություն, շարունակելու ենք, մեր Թոլլա Քլարը էստեղ էր, նա Հայաստանի ղեկավարների հետ այս հանդիպումներ ունեցավ, և ինձ կարծում եմ, որ սա շատ օգտակար մի բան է, առողջական բան է, ինչը ցույց է տալիս Եվրամիության հանձնարարությունը, բայց ինչպես անցյալում հիշատակել են մեր բարձր պաշտոնյաները, բարձր ներկայացուցիչ Մոգերինին, հանձնակատար Հանը, վստահաբար Եվրամիությունը պատրաստ կլինի նպաստել տարածաշրջանի վերականգնմանը, երբ այդ ժամանակ երբ խաղաղություն լինի, և սա նույնպես շատ կարևոր հայտարարություն է։ Շատ լավ, այստեղ կան կարնեք։ Thank you, Mr. Ambassador. Thank you, Mr. Ambassador. If there are no more questions, let us conclude the press conference. And if you would like to refer to a topic, or if you still have questions that you didn't voice, and if you would like to say something to conclude, the floor is yours. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր համբերության և ձեր ներկայության համար։ Ես կարծում եմ, որ մի շարք շատ կարևոր միջոցառումներ կլինեն առաջիկա օրերին, և այդ միջոցառումներից մի քանիսը արդեն հայտարարվեցին այս սենյակում, և ես հուսով եմ, որ սա ձեզ հնարավորություն և առիթ կտա խոսել Հայաստանի և Եվրամիության հարաբերությունների մասին։ Այսօր ես օգտվում եմ այս առիթից, արտահայտելու մեկնաբանությունը այդ զարգացումներով, որով մենք տեսել ենք վերջին ամիսների ընթացքում, և մեր ակնկալիքները բարձրաձայնել, որ այս բարձր նախագահի զարգացումները ավելի են առաջ գնալու։ Thanks again, thanks to you, thanks to our colleagues for their active questions. And dear viewers, I would like to remind you that the media center's guest today was the head of the EU delegation to Armenia, Ambassador Petrovsky Baskin. We were talking about European Union-Armenia relations. Thank you. Bye.